Նախարչապետ Կարեն Караպետյանի եւ Տաշիր ընկերությունների խմբի նախագահ Սամվել Караպետյանի նախաձեռնությամբ խորհրդարանական ընտրություններին ընդառաջ հայտարարվեց Ռուսաստանի Դաշնության հայկական սփյուռքի 3 տասնյակի ծավալի ցողարարների մասնակցությամբ Հայաստանի ներդրողների ակումբ հիմնելու մասին։ Վարչապետ Караպետյանը ակումբի պաշտոնական ողջույնը հայտարարել էր՝ նպատակ ունեն ներդրումների ներգրավմամբ երկարադեպ բիզնես ծրագրեր իրականացնել։ Միայն 2017 թվականին Հայաստանի ներդրողների ակումբը նախատեսում է Հայաստանում իրականացնել 300 միլիոն դոլարի ներդրումային ծրագիր։ Հիշեցնենք, Կարեն Կարապետյանի Երևանի քաղաքապետ աշխատելու ընթացքում եւս Taşir Group ընկերության նախագահ Սամվել Կարապետյանի հետ համագործակցության նմանատիպ մի համաձայնագիր ստորագրվեց, սակայն նախատեսված բոլոր ներդրումային ծրագրերն այդպես էլ իրականություն չդարձան, Կարապետյանի հրաժարականի պատճառով։ Որքանով նորաստեղ ծակումը գրավիչ եւ վստահելի կլինի ներդրողների համար։ Եթե նկատի ունենանք այն հանգամանքը, որ ակումբի հիմնադիր Կարեն Караպետյանի քաղաքական ապապան անորոշ է եւ հայտնի չէ թե 2018 թվականին վարչապետը որտեղ է լինելու եւ ի՞նչ կարգավիճակում։ Եկեք ճշտապենք։ Եկեք չխոսենք Կարեն Караպետյանի ապագայի մշշոտ կամ ոչ մշշոտ լինելու վերաբերյալ առումով բլոային վերսո սանապետի նախագահության հաստակ անրոցն ներթեղածներ, ներկած են վերաբերմունքը։ Այդ պոտենցիալը վարչապետի կարողություններ, այն հայել կայացած կարողություններ, այն էնտեսյանмар օկտակար կարողություններ։ Այդ, այդ, այդ պոտենցիալը մենք էլ պիսի մն չենք կարող, այսինքն ըստու շրալյություն ցուլտանք ցակուցրիվ անենք։ Չէ որ մոսկվացի բիզնեսմենները նանլին հայ հայնասեր կապ չունի, տեսնում են որ Կարենի ապագան հերանկարային չի։ Կահնարբետական քսակցությունը որը ցանկացած քալիդեփին կոչնչացնի այդ անձին կա իշխանություն Սերսարբյանի գլխավորության որը թույլ չի տա որևէ մեկը թփրտա եւ ինքնուն քայլերանի այդ առումով է որ ես վստահ ասում եմ այսպես կնիք եմ դնում որ որևէ խելոք գործարար հայ հայրենասեր հայաստանում գումար չի դնի վարչապետ Կարեն Կարապետյանը լուրջ առնելքներ ունի սա կնայտ է վասքներ է դրանից նրա պատասխանատվությունը եւ առավել ես ապագան ինձ համար գոնե բացարձակապես մշտ որ չի դառնում ճշտակարակը անցել է 8-9 ամիս գոնե ես մի քանի անգամ իրեն հարց տվել եմ բացի իր ասած պրոգնոզից թե պետք է հաճտորosh ինչ հիվանդություններով է հայաստանի ներդեցի հիվան ոչինչ չի արել չի էլ կարող անել չեն թողնի որ որեիք այլ անի եթե անգամ ինք ցանկանա։ Իսկ ինք այնքան թիմ կամք եւ ուժ ունի որ այդ ծրագրերնախատես եւ ծրագրերը իրականացնի։ Վարչապետի նախաձեռնած այդ ներդրողների ակումբը այսպես շատ պայմանական անվանենք դա։ Դա մի միտեղ է, մի հարթակ է որտեղ կարող եմ այդ վստահելի միջավայրում ամենահետաքրքիր, ամենաննիստ ֆանտաստիկ առաջահասկացվածող ծրագրեր քննարկել։ Հիմս մենք քննարկումների փաստն անգամ բավարար է որպես կո տնտեսցյալ նկատմամբ կո նկատմամբ որպես կառավարություն որպես քաղաքական որոշում կայացնող կառավարիչ ձևավորվում նորմալ հետարկություններ միջանցային նույնիսկ եթե կսեք այս ամենը թվում է թարածից մանդրուկներ են բայց իրականում նրանք երբեմն կանխորոշում են ներդրումների ներգրավման գործընթացի ողջ ընթացքը նախընտրական բլեֆեր ընդունծունից մեկ շաբաթ առաջ ընդհանմեն հայտարարվել դրա մասին երկրորդ բլեֆը ոչ մի ներդնող Հայաստանում ներդրում չի ани քանի որ Հայաստանում ներդրումային վիճակ օղակի չկա ներդրում չեն դնում հենց այնպես ցանկությունով կամ ավելսուք փող են ունելու տանում են մի դեմ ուսիմնասվում են վիճակը եւ եթե նպաստավոր է եթե երաշխավորված է եթե կանխատեսելի է կոբիզնեսը դեպքում դնում են։ Շատ դեպքերում մտaryկր ներդրողների համար ոչ միայն կարևոր է, թե ինչպեսի գործարար միջավայրը։ Ոչ միայն կարևոր է, թե ինչպեսի հարկային գործիքակազմի քիրառում։ Շատեական նաև վստահությունը։ Վստահությունը քաղաքական որոշումներ կայացնողների հանդեպ։ Սա երբեմն ամենակարևոր գործոնն է, որը ովևէ ներդրողին թույլ է տալիս որոշում կայացնել իր գումարները ^{*}-ը միջավայր։ Եվ այս տեսանկյունից կարծում եմ կառավարությունը եւ քուզային ավելացնել հատկապես նայ հանրապետության նախագահին կարծեք թե հաջողվում է միշտ ներկայացնել Հայաստանը որպես շատ վստահելի գործընկեր։ Հայաստանի կոռուպցիոն ռիսկերը այնքան բարձր են որ ոչ մեկը ռիսկ չի անի Հայաստան ու գումար դնի։ Իմ առ կարող է միայն այդպիսի գումարներ դնի, քանոն ու այդպիսի գումարները փոշիանում են custom-ը ըստ։ որ կա ներ ներմուծի մի շրջանակ, ներդրողների մի շրջանակ, այնուհետև միջազգային հերգնակցություն ունեցող անհատների շրջանակ, որոնք պատրաստ են համագործակցել կառավարության հետ իդեմ վարչապետի։ Սա կարևոր փաստ է։ Նրանք մտածում են, որ անձնական հմանկի, անձնական ոչ միան հայկի այլ հրավերի կամ երաշխավորության հաշվին կարող են մարդիկ ներգրավել, բայց Դա կարող է լինել, դա երբեմն աշխատում է, բայց երբ որ քո տեղը ամուր է, երբ որ դու կարող ես յերաշխավորել այդ գումարների երկարակյացությունը եւ յերաշխավորվածությունը։ Դաս է կա ընդհանուր քաղաքական կապիտալ, վստահություն, որի ձևավորողը, դոմինանտը, տոնտվողը, եթե կուզեք, հիմնական ռոկոմոտիվը հանրապետության նախագահն է։ Սա անելը բա ճշմարտում է։ Կարեն Караպետյանը, այդ այդ վստահության մտնոլորտի հիմնական գործիքը հա շարժիչն է դառնում այն արդենավեծ շրջանառության մեջ դնելու հնարավորությունն է դառնում եւ կարծեք դրա նրա մոտված չի ստացվում հայաստանն բոլորը գիտեն որ վարչապետը ժամանակավոր անձ է եւ որևէ մեկ եթե վարչապետի շնորհիվ կամ նրա خاطر գալիս է գումար դնի ընդամեն մի հարց է դալիս իսկ Ինչով է ինչով եմ իաշխարուված, որ 5 ամիս հետո Կարեն Կարապետյանը լինելու է նույն պաշտոնին։ Հնարավոր չէ, որ այդսսիկ այդպիսի ակումբը որևէ արդյունավետություն ունենա, որևէ արդյունք տա։ Բացառվում է